դժանը ոչխարի պահելը մասնագիտություն դենի։ Ոնց որ բժիշկ։ Ես գելից վախում չեմ, գելն ինձանից վախում։ Արա, մնի տեղը երկու հատ ունեմ։ Այ բալա ջան, ես քու առանց դանակ չեմ։ Արա երրորդն էլ կա։ Էս մինը հացինն ա, էս մեկը աշխատանքին ա։ Կաշվի գործ եմ անում։ Ես կոշիկ էլ եմ կարում։ Սա օդն էլ ա լավը, ջուրն էլ։ Մեր լոռվա ջուրն էլ, օդն էլ հոյակապ ա։ Բնությունը մարդուն առողջացնում է։ Ինձ ես բուժեցի։ Ասին, տանենք հիվանդանոց, ասի, ոչ։ Ու տենց էլ ես ինձ տնական բուժումնի արի, հմի էլ մի շոր եմ գցեմ մայթիս տակը, որ քրտնեմ, չմեղկտա։ Ինձ ինչով բուժեցի։ Ոչխարի կաթով, մեկ էլ ձվով։ Ոնց ուտեի, ոնց խմեի, ինձ ասենց բեւշտ ընկած էի։ Գնալտեմ գեղամի չեմ կանգնեմ, ամեքը մի բան խոսանեն, իմանաս ունապա։ Էս ջահելնին, նրանք է գիտեն, երկնքից իջեն նման։ Էլ չգիտեն, որ քրդնով է։ Որ մի ծերանցյալ լինել իմնել։ Ասել է, տղա ջան, իմ մեծ տղեն դուն ես, դու ես ամուսնացնի։ Ինձ ղաչաղան տարավ, դիա թաքուն զրուցանեմ Խամբաճու հետ։ Դիա ինձ շլով թփով ա տալի, ես էլ կուրթան աշխատեի, գնեի։ Ստյան կուրթան գնեի, կուրերավակով բանով դի։ Մալարություն անեի, ես ոչ թե չոբանություն եմ անի, հերս ա չոբանն էլ, իսկ ես գնալ գալու զզվեցի, մաշինա չունեի, բան չունեի։ Զզվեցի ու սկսեցի չոբանություն անել։ Ստեղ կար, քիչ, տրտին գարին, այն զյուղայրի։ Ինը էդի կինն էլ եկավ ստի ղոնախ, ինը տեսանք 25 տարեկան էի։ Հիմի կնիկս ինձան 7 տարով պուճուր ա, բայց իմ ախպերն ինձ ամուսացուց։ Ինչքան մարդ ջահել լինի, այնքան ամուսնացավ, իր երեխեն իր երից հասնում ա։ Նա չի խճանում։ Ասում եմ, ես 25 տարեկան էի, իմ ախպերը ինձ գնանք ասավ, Ղաչաղան գործ կա, գնանք, գնացինք, ինչ գործ։ Դիա որ Խամբաճու հետ ուրիշ բան է խոսում։ Քիթները բարձր, ոչ մեծ գիտեն, ոչ փոքր։ Հա, ջահելնի կան սովորող, բայց դե նայած։ Որը կոմպյուտեր աշխատում ա, նա էլ սովորում ա, որը չէ։ Սիրուն էլ կան, խելացի էլ կան, տղեքն են, նենց իրանք լոպազ են։ Մի բան ասեմ, կլսեք ինձ, Ղարաբաղը էլի հայրինն ա, դա թուրքերին չի մնալու, ես սաղ կլեմ, սաղ չեմ ըլիլ, պտի ելեք Ղարաբաղը հայերին, նա շիտեն հայերը։ Ալիևը մենց ողջ երավուտම්, բայց չի կարա։ Նրա լիմիտը էս ա կհատնի։ Այսօր ես եմ դուսալ մենակ, դուսանող չկա, լրիվ տունը հաց վիճակ ա։ Ասի դուսանում քիչ որ թափոխվեն, էլի տուն տնք ան, էս ա տուն անում ժամանակ։ Պետք է մեզ մոտ էլի սպանդանոց մոտիկ, որ մեզ հարմար լի։ Մենք ստեղից որ 50 կիլոմետր որ տանենք, գանք, երկու անգամ գնանք, գանք մի անասունի համար ձեռք չտալ էլի աս։ Դրա համար չարչարվում ենք սաղ վիճակը վաճառենք ու պրծնենք։ Տեղ չկա որ հանձնենք կաթն էլի աս ջան։ Պաներն էլ տանում ենք շուկա չեն վերցնում։ Այ այդ բանն ա։ Մի լրված ա էլի պաների գործը։ Նրանով ա պայմանավորված որ կաթի փոշ են բերում, փոշուց պաներ անում վաճառում էժան, ժողովուրդն էլ է դառնում էլի։ Մեր անարատ կաթը չի առնում։ Շատ ենք դժվարանում էլի, չենք կարող իրացնենք, ոնց որ պետք ա։ Վերավաճառողին մեզան շատ են փող աշխատում, թե կաթի պահով, թե մսի պահով, մեզանի շատ են աշխատում։ Մենք անասուն պահում ենք, բայց օգուտը նրանք են անում, մենք չենք անում։ Դե հիմնական դրանով ենք ապրում, այստեղ զավոդ չկա, հիմնարկ չկա, որ աշխատենք ապրենք, այդ անասնապահությունն է մեր վերի գյուղերում հիմնական այդ գործն է։ Դե մարդուկին ենք գյուղում, երեխեք քաղաք են գնացել, այսքանն էլ կարենանք պահենք լավ ա։ Հեշտ բան չկա, մանավանդ այս գյուղերում, հեշտ բան չկա։ Ճանապարհ նորեն ասֆալտ արել, մի քիչ գործներս հեշտացել ա, ապրեն իրանք, շնորհակալ ենք։ Այն ժամանակ 2 ժամ քաշել մինչև հասնենք քաղաք։ Հիմա մի ժամ էլ չքաշեմ, գնում ենք գալի։ Տրանսպորտը ջարդեինք, ժամանակ շատ ծախսեինք։ Երևի ձեռք չտալ էլի։ 40-50 հազար դոլար պետք որ բացեն, երևի ունեցող չկա, ռիսկ չեն անում։ Կա ու ասոր սպանդանոցն ա 40 հազար դոլար ծախսեն, եկուցել իշխանությունը փոխվի, սպանդանոցը վերացնում ենք, պետք չի։ Այ դրա համար վախը մեր մարդիկ չեն անում։ Մեր գյուղին, այս 4 գյուղում գոնե մի հատ սարքեն։ Մի հատ սարքեն, թե չէ Օձուն ու Կիրովական ա, ամեկ 50 կիլոմետր մեզանի հեռու են, ձեռք չտալի մենք երկու անգամ մի անասունի խաթեր գնանք հասնենք, այնտեղ գանք։ Այս մանր հորթերն են, սրանք վաճառման ենթական երևի մի 2-3 ամիս հետո։